Նորից եկավ սեպտեմբերը, իր հետ բերելով նոր սպասելիքներ, հույզեր ու ջերմ շնորհավորանքներ։ Ինչպես բոլոր ուսումնական հաստատություններում, Քաջրանի դպրոցներում նույնպես ուսումնական տարին մեկնարկեց տոնական տրամադրությամբ։ Գիտելիքի օրվա և ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ աշակերտներին և ուսուցիչներին շնորհավորելու էին եկել քաղաքապետ Վարդան Գևորքյանը, ներկայացուցիչներ Մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունից և տարածաշրջանում տեղակայված օրամասից։ Հյուրերը եղան նախ Քաջրանի համար 2, այնուհետև համար 1 միջնակարգ դպրոցներում։ Պետական օրհներգի հնչյունների ներքո վերբարձրացավ հայոց եռագույնը, ազդարարելով նոր ուսումնական տարվա մեկնարկը։ Պաշտոնական շնորհավորանքները սկսվեցին Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի ուղերձով։ Շատերի համար օրն առանձնանում էր նրանով, որ նրանք առաջին քայլերն են սկսում կրթության ասպարեզում, ոմանց համար էլ սա վերջին դպրոցական սեպտեմբերի 1-ն է։ Քաղաքապետ Վարդան Գևորքյանին ու Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տնօրինությանը հաջողվեց կազմակերպել երեխաների ամառային հանգիստը, արձակուրդները դարձնել հիշարժան, որից ստացած տպավորություններն ու հիշողությունները կուղեկցեն նրանց ամբողջ տարվա ընթացքում։ Նոր ուսումնական տարվա մեկնարկի կապակցությամբ շնորհավորեց նաև քաղաքապետ Վարդան Գևորքյանը։ Նա հորդորեց աշակերտներին կրթությանը վերաբերվել մեծ պատասխանատվությամբ և հիշել, որ երկրի վաղվա օրը իրենց է վստահվելու։ Սովորելու պետք է, և սովորելու ճանապարհը սկսում է դպրոցից։ Առաջին դասարանցիներ ես տեսնում եմ նաև ծնողներ կան շարքում, ովքեր առաջին անգամ են երեխաներ բերում դպրոց, և ուզում եմ աշխարհուսակի խոսք ասել այդ ծնողներին։ Սրանից բխում է, որ մեր համայնքը կայանում է և երեխաների թիվը բնական աճը կայուն վիճակում է գտնվում։ Տոնը ավելի պայծառացավ, երբ բեմ բարձրացան դպրոցի ամենակրտսեր սաներն ու շտապեցին արտասանել հավաքվասների առաջ։ Փոքրիկներին բարի գալուստ մաղթեցին ու օգնելու պատրաստակամություն հայտնեցին ավագ ընկերները։ Մեր սիրելի ուսուցչապետին, մեր սիրելի ուսուցիչներին և հյուրերին հայերեն լեզվով այս կարծրահնչում ողջույն, ողջույն, ողջույն։ Ուսուցչուհին մեր առաջին, խոնարհում է որդյաբար, անուջայն են մեր անգանդին զանգ դեռնազիլ անդադար։ Հենց որ գալիս է սեպտեմբեր, փոքրիկ լինեն թե պատանի, սրտատրոփ ու անհամբեր սպասում են շքեղ տոնին։ Ճամփաները դպրոց տանող շքերթն են հաղ դիմավորում, երգ ու ծիծաղ, արցունքիցով, ուրախության ծով են դառնում։ Նոր ուսումնական տարվա առաջին զանգը հնչելուն պես երեխաները շտապեցին դասասենյակներ։ Առավել մեծ հուզմունքով դպրոցի շեմին առաջին անգամ ոտք դրեցին փոքրիկները։ Նրանք առաջին անգամ նստեցին աշակերտական նստարանին, ուր իրենց առջև տեսան պատկերազարդ Այբենարանը։ Ծանոթացան իրենց առաջին ուսուցչուհու հետ, ով նրանց կուղորդի դեպի գիտելիքների գանձարան։ Ամեն սեպտեմբերի 1 նորովի է այս տարի, 2014 թվի սեպտեմբերի 1-ն է։ Գեղեցիկ, ամեն երեխա հաճելի, սիրելի, իր պրոբլեմներով, իր խնդիրներով, իր գիտելիքներով, իր մոտեցմամբ, և աշխատում ենք բոլորին սիրել և բոլորի հետ հարգալից ու գեղեցիկ վերաբերվել։ Յուրաքանչյուր երեխա ինքը մեկ անհատ է, ունի իր բնավորության գիծը, պետք է ընտրենք նրան համապատասխան մոտեցումը։ Իհարկե ամեն ինչ հանգիստ, ինչքան հանգիստ, այնքան երեխաները ավելի հանգիստ կլինեն։ Մնում է բարի երթ մաղթել այս մանուկներին և հավատալ, որ նրանք կդառնան լավ մասնագետներ ու կլինեն մեր երկրի արժանի քաղաքացիներ։